Բարի երեկո, Փագագիթն է եթերում։ Այսօր հունիսի 22-ն է, 66 տարի առաջ այս օրը խորհրդային մեծ երկիրը ներքաշվեց երկրորդ աշխարհամարտի մեջ։ 66 տարի առաջ այս օրը շատ մարդիկ խորհրդային ժողովուրդը ոտքի ելավ պաշտպանելու հոխայրենին, նրանց մեջ էին նաև հայորդիները։ Այսօր Փագագիթի տաղավարում հավաքվել են մարդիկ, որոնց ջանքերով նաև կոփվեց հաղթանակը։ Մարդիկ, որոնց շնորհիվ արշալույսները խաղաղ են բացվում նաև մեր նորանկախ երկրում։ Այսօր Փագագիթի տաղավարում հայրենական մեծ պատերազմի վետերաններ։ Նախ ծանոթացնեմ իմ հյուրերին՝ Հրաչյա Ավագյան, Կարապետ Նալբանդյան, Առաքել Սիմոնյան և Սուրիկ Ասլանյան։ Բարի երեկո, պարոնայք, և շնորհակալություն մեր հրավերը հարգելու համար։ Մինչև կսկսեմ զրույցը իմ հյուրերի հետ, հարգաժան հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ մեր հաղորդումը ընթանում է ուղիղ եթերում, և դուք մեր հյուրերի հետ կարող եք կապվել 3-14-39 և 2-17-54 հեռախոսահամարներով։ Եվ այսպես, 66 տարի առաջ, հունիսի 22-ը։ Պիտի խնդրեմ, որ ինչքան էլ դժվար ու ծանր լինի, համենայն դեպս կարողանաք վերապրել այդ օրը, եթե իհարկե հիշողության գույները թարմ են մնացել։ Խնդրեմ։ Հիշողություններս ոչինչ, լավ է, շնորհակալ ենք Աստծուց, որ այս տարիքում հիշողություն ունենք, եւ ընկերներին ազգանունով անկապ հիշում ենք։ Երբ պատերազմը սկսվեց, բժշկական ինստիտուտի Երևանի երկրորդ կուրսի ուսանող էի։ Հենց մենք էլ խառնվանք իրար, շփոթության մեջ ենք, թե ինչ պետք է անի մեր վիճակը, պետք է փառոտ կնանք, թե շարունակենք։ Երրորդ օրը ընդհանուր ժողովեր ինստիտուտում հայտնեցին, որ զինվորական բժիշկների շատ կարիք ունի փառոտը։ Ձեզ տալիս ենք տարեկետում հաստատախտերը մինչև 45 տարի հոկտեմբեր ամիսը։ Կավարտեք զինվորական բժիշկ կգնաք խրոտին ու մտյան։ Ուրախացանք, բայց եւ այնպես չհավատացինք էլի, որ ուրախացանք, որ պատերազմ եք գնալու։ Չէ, ուրախացանք, որ մինչև պատերազմ այդքան երկար կարող է տևել, մենք էլ ավարտենք ու գնանք խրոտին ու մտյան, այդքան երկար հույս չունեինք, որ պատերազմ մեղմի։ Բայց իրոք երկար տևեց, բայց պետությունը այն վիճակին էր, հայրենիքը այն վիճակին էր, որ հրամանատարական կազմ չունեին, կադրավիկ, բոլորովին չկար, նորերն էլ չէր հերիքը, կենտրոնական կոմիտեից կոմսոմոլի սովետական միության դելեգացիա եկավ, 4 հոգի ինստիտուտը հավաքեցին, ելույթ ունեցան, խնդրեցին կոմսոմոլը, կոմիտեի միությունը ձեզ է դիմում, կենտրոնական կոմիտեն կամավոր կրվեք, գնաք զինվորական դպրոցներ հրամանատարներ դառնալու համար, 6 ամսյա կուրսեր։ 83 հոգի ինստիտուտից գրվեցինք, 4-րդ օրը արդեն փաստաթղթերով գնացինք Թիֆլիս, Արտիլերսկի ուչիլիշի։ Դուք, շնորհակալություն, պարոն Կարապետյան, այդ օրվանից ինչ եք հիշում։ Ես տպավորվել եմ պատկերը, որ ժողովուրդը բոլոր չիներ կանչել բանակ գնալու, իրենք կերտային ներկայանային հորեշտային պրոնդ։ Այդ այդ վիճակում էր, որ ամբողջ ժողովուրդը խառնված էր իրար, ամուսինը, տինը, թեստին, սախ, երեխաները դալով բալկոնը գնացել էին ճամբեին։ Լավ, լսենք մեր մյուս հյուրերին, խնդրեմ, ունեք ասելիք, այ վերաբերեցիք։ Այդ պատերազմը ովը, որ սկսվեց 1941 թվականի լուսացան, 22-ին է այսօր, չէ, այդ հյուրը առավոտյան արդեն տարածվել էր ամբողջ մեր քաղաքում մեկ։ Ես իհարկե դպրոցական էի, այդ ժամանակ 9-րդ դասարանից էի, լուսը բացվեց, գնացինք դպրոց, նորից հետ եկանք, ընկերներով որոշեցինք գնալ կամավոր, այն ժամանակ նվիրվածություն կար,
իսկ զինկամիս այդ տնորեն են ժամանակվա, չեմ հիշում երբ որ Մարդիրոսյանը, ճիշտ հուշեցիք դուք ինձ, Մարդիրոսյանը սա տղա ջան, գնացեք, ավարտեք 10-րդը, մեզ աֆիցերներ է պետք, հրամանատարներ է պետք, մենք այդքան հրամանատար չունենք, ավարտեցինք ու տարան մեզ արդեն բան, իսկ ամբողջ քաղաք արդեն լացուկոց էր, կայարանում ամեն կայան վագոնները շարժվում էր, տանում էին ծնողները, լաց էին լինում, գետ երիտասարդ տղաների նոր տանում էին, երեխաները, մանուկները թողած, կինը, եթե կինին ունեին երգը, տանում էին բանակ, այդ ժամանակ այդ լացուկոց, այդ չկար, բառը տարածվա վեր արդեն, բայց նվիրվածություն կար, հանուն հայրենիքի, հանուն պետությանը. Լավ, պարոն Ասլանյան, դուք էլ կկիսեք ձեր հուշերը։ Մեր հեղազների մեջ, այդ մեր շորսի ջահելը ես եմ։ Այն ժամանակ հրացել։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ 17 տարեկան էր, մենք 18-ի մեջ։ Չէ, 17 էի։ Այն ժամանակ հրացել և չարեն ծարտելված էր կարտալ։ Բայց մենք ունենք հրաֆու առաջօրինակը, հայրական պապս ուներ, պահված էր, մեզ աղբերս ասեց, այ տղա, 7-րդ դասն ես թե 6, ամա չէ հրաֆի դու չես կարտոտես, ավելը կարտոտես, ինչ է գրել։ Ես ունգերես, Անտոն ունգերես, Կարոն, մեզ ներսել ես դուռը փարեց, կարտանքը սանվել։ Բարներ, հա, այն ժամանակ։ Մեր էլ, մեր էլ ու ժամ չեր անցել, հարևանի տին եղավ, թե պատերազմ է, գերմանացին հարձակվել է սովետական միավը, երբ դռները փակի, ես ճաղել էր, ճաղելից մեջ էր ընդուս ենք։ Երբ կար ինչ որ հոգում է ուրախություն և տխրություն, չենք պատերազմել, թե ինչ է պատերազմը։ Այդ ուրախությունն է հետաքրքիր։ Այդ ուրախությունն էր դերտաս կրվիս։ Պատերազմությունը այն ժամանակ հայրենիքին շատ մեծ էր։ Չկար մարդ, չկար։ Դժվար լիներ այդպես ասել։ Ես զայդի դեմքեր պիտի լինեին, որ ասենք սովետական միությունից չէին։ Իսկ հետո ես մի տարի ավել գրվեցի, որպեսզի աշխատանք տային։ Կոշի գործան քնացի այդ տղա ջան, պասպորտ միջոց չունենա, չենք տա։ Գնացի խնդրեց հերեսել, մերեսել, աղբերսել ֆրոնտ, չէ, հայրիկը սարսուրված էր, ասի մեղքեն, պետ ներսես կար, ասեց, այդքան որ համարձակություն ունես, երիտասարդ, պասպորտ տվեց, մի տարի մեզ կրեցին պասպորտն էլ, ստացա աշխատեցի, ինչքան հրաչ, երկու տարի այդեն գործան աշխատող, հետո գնացի ֆրոնտ։ Լավ, այսպես վերապրեցիք պատերազմի առաջին օր այդ հիշողությունները, ընդհանրապես պատերազմի մասին հենց խոսում եք, կամ ինչ-որ բան եք լսում պատերազմի մասին, առաջինը, որ գալիս է ձեզ այցելության, ինչ հուշ է, ինչ հիշողություն է, ինչ ապրում է։ Պատերազմը մեզ համար եղել էր սրբություն, ինչի համար։ Մեգս թուրք է, ուզբեկ է, քուրդ է, եղբայր էինք, սովետական սարդար է, բանակային է, մեգին հոգր վիրավորվել է, վիրավորին տեղափոխել է, օգնություն հասնել է, չկար տարբերություն, նացիոնալիզմի գոյություն չուներ, եղբայրություն էր, այ ամենակարխավորը, ամենագեղեցկությունը դա էր, մեզ սևերից յոլդաշ բարով թուրքերեն յոլդաշ էին անվանում, ու ինչ որ մենք վիրավորական ձևով յոլդաշը ընկեր, բայց ոնց որ վիրավորական էին անվանում յոլդաշ, Ստալինը հատուկ հրաման տվեց, ով որ յոլդաշով կարդահատվի ընկերոջ նկատմամբ, այն մի տրիբունալ տվեք, շտրաֆներ քշեք, ու այդ բանն էլ վերացավ, բոլորը դարձավ եղբայրություն։ Հետաքրքիր է, իհարկե, իմ մեջ հարցեր ծնվեցին, որ հետո կուղեմ ձեզ, դուք ձեր հիշողություններով կուզենաք կիսվել, խնդրեմ, ով։ Պատերազմը, դե չայել էինք, էլի, երբ որ մտանք ֆրոնտ, Ստեփանյան Միրան կար, մանկությանս ընկերն էր և շատ ռիսկով տղա էր, կայնել էինք, թե գերմանացի տեսնենք, վնուխ պոմկում զոհոդ ունեինք Ստարշերան, լապատկով որ չխպեցի, իմ էլ միրանել ես ուշին, միատն ռուսերին մեր հարվերը ծոտի մեջ, դուք կայնել եք, որ չսամի տեսնիմ ես, պարգ եք ինչ եք անում, հետքան երեխային։ Առաջի վիրավորությունը, ոնց որ երազի մեջ լիներ, արդեն երկրորդ չորս անգամ վիրավորվել եմ, երեք անգամ ծանր, մի անգամ թեթև, արդեն տարավ, անգամ այնպես եղավ, որ երրորդ անգամ ես կարևոր կրվեցի, հոսպիտալից ոչ թե տուն, այլ գնալու եմ կրվելու։
Սորավիրես։ Դե ինչ բան է պատերազմ, արդեն ինքն Սիգան անունն էլ է այդպես, պատերազմ, որ մարդկային կյանքեր է խլում, տաս միլիոնավոր մարդ է, մենք լսել ենք արդյա հաղորդագրություններից, որ 20 միլիոնից ավել մարդկանց, անոտև ան մնացին, տները քանդված, գործարանները քանդված, ամեն ինչ վերացավ, կամուրջները քանդված, կտրվավ, ամեն ինչ կտրվավ, վատ բան է, այացան, կանայք այրացան, երեխաները որպացան, հայրը գնաց զոհվեց, բազմատիպ, մենք գիտենք, որ հիշողություն, այ հիշողություն, որ հիշում եմ, որ մենք դիարների վրա ենք վազում, էլի պա մտնում, նույնիսկ դիրք ենք բռնում դիարներին, դիարի ինքը ստեղ է, մեկը տարն ենք պարգում, վատ բան է պատերազմը, տաստված չկրկնվի նման պատերազմներ, ինչպես հիմա Իրաքում է արդեն սկսվել է պատերազմներ, չկրկնվի նույն բանը, չոր բանան։ Ես օրինակ հիշում եմ շատ պարը, Մարիակ էի ժողում, ծրեսի բրեկադում էի, մեզի պելին օրացից դեսանտի ժսերին, էդ ժամանակ նսխակը վերսներուց հետո, գյուղը, հրիմն ու զամուտի կբազել էլի, այդ գյուղը վերսնելուց հետո զոգ առաջ կնած նեմեցը սկսեց մեզի բամբից մինելով, պիկեր ավատինենք, թապենքը հիշեմ գես, նա դրոս տղա ունենք, վազել պախավ, փոսից էլավ պախավ, այդ ժամանակ բոմբը կսել, ինչքոր դանակով, սանտիմետրով չապես, մեջ տեղեն երկուս են ես, կես մասը մեկ կողմն գավ, կես մասը մյուս կողմը, ու ինքը ճվանգը, օգնեցեք, օգնեցեք, այ բայց չէի ուտե խոսք, կեսը չկա, հա, կեսը չկա, դու օգնեցել բառը փոխել, ուտե օգնել, ով կտար օգնել, ով էր խելար դուս կար։ Այսինքն պատերազմի այդ տժոխային դեմքը, տժոխային պատկերները ամբողջ կյանքում միշտ ուղեկցել են ձեզ և քանի տարի, 5 տարի դուք եղել եք պատերազմի դաշտում, ձեզանից ով է մինչև վերջ, ասենք եղել ու մասնակցել հաղթանակի այդ բերկրանքին, վայելել հաղթանակի բերկրանք, այ մի քիչ փոխենք մեր թեման, կուզենամ այդ լավ հիշողությունները, այո, ամենաճակատային ոնց որ խտրականություն կար, վերևի հրամանատարությունից ինչ կան որ ծանր, տեղեր կար, մեր դիվիզիան էի մրցնում, էլիք պաստ է, մի ռոպե ասեմ, Ստալինը վրացի չէր, մենք էլ հայ էինք, ուրեմն երբ որ հայկական 83-րդ դիվիզիան Զաքյանի մայից հետո վերակառուցվեց, Հակոբը Տրոշակը փախցրել էր, Լեննագանցի Մկրտչյան Հակոբը վարորդը Վասիլյանի, դիվիզիա չկար, բայց տրոշակը կար, պարտավորին դիվիզիան վերականգնել, մեզի ռուսական զորամասերից, դիվիզիաներից, բրիգադներից, բոլորիս ուղարկին Ստարի Շերբինով կա, Տիմոշևկայի մոտ, այդտեղ դիվիզիան հավաքվավ, դիվիզիան վերակառուցվեց, Նվեր Սաֆարյանին կնդաբեր տվեցին հրամանատար, այդտեղ երկու ամիս պատրաստվեցինք, պարաբանք, զենքու տեխնիկա ստացանք, ուղիղ Նորոսիսկ տարան, Նորոսիսկը ամբողջ լեռնաշղթայի վրա մոտ 40-50 կիլոմետր, ուղիղ ամրություններ էին կառուցել գերմանացիները, անունը դրել Կաբուտ գից, Գալուբայա լինիա, Սախարնի կալավա և Կարադոլգայա, այդ երկու լեռը բարձր լեռներ էին, վերևները դոտու թզոտները շինված անարիգ էր, հսկում էր այդ դոտու թզոտը ամբողջ Նովորոսից քաղաքին ու ամբողջ այդ ֆրոնտին, այնքան էին արխեին, որ եկեղեցիներին շինել ֆրոնտ, հետևի դրձի հենց հետևը, որ զինվորները եկեղեցի էր տան, զևլյանկաները Նովորոսկից դաշնամուր էին դրել, նվակում էին, անարիգ էր, լրիվ անարիգ, մեր դիվիզիան ընդամենը 15 օր ուսումնասիրություններ կատարեց, վերևից Ստալին լսել էր, հայկական դիվիզիան լեռնային դիվիզիա է, լեռնային ժողովուրդ են, այդ դիվիզիային մտցրեք, վերջ, ես 403-րդ գունդն եմ, 390 ու 403-րդ գունդը միշտ պեխոտնի, առաջավոր զորամասները, Հունան Ավետիսյանը կակրած մեր գնդից էր, իրան այդ սխրանքը մի քանի, նու 10-15 վարգյան տևեց, Ավրազուրը Մարմանով, Մարմանով, ընդացրային պագեց,
Իրան ադելենի ջոգի տղեկը հասցրին մի քանի կրանատ գծեցին այդ բկարադոլգայայի դոտու դզոտի մեջը։ Եվ իրանց այդ գնդացիները շուրտ տվին գերմանացիների դիրքերի ուղղությամբ տրանշեիների։ Իդ մի հոգուս սխրանքը ճարկատակարական եղավ գերմանացիների համար։ Գիշեր է, ժամը 9-ից հետո էր մեր հարձակումը։ Եվ մինչև լուս հրաման տվին հասցնել մինչև լուս Նորոսիսկ գլխավոր մայրուղին փակել, որ այդ զորքը մնա ամբողջ Ակրուժենու մեջ։ Այդ մեսել էինք մինչև առավոտ 5 րոպե պերերիվ կուտային, որ հանգստանանք, չենք կրնա անդարների ու լեռների մեջ, ծորերի մեջ։ Այլ արդեն ցնծություն էր, ուրախություն էր, որ պարտվավ գերմանացին, մինչև ադամները զինված, նա հարձակվել էր մեր այդ Նովրոսիսկ նոր ինքը կրկնեց, այդտեղ ես էլ եմ եղել։ Գերմանացին պատրաստում էր մեզ լսնել ծովը, խեղդել ծովը, բայց մենք հակառակ, ինչպես ինքը պատմեց մեր հայրենակիցներից, մենք էլ կարողացանք իրենց տապալել ու կարողացանք հաղթանակ բերել։ Այդ օրը ես հերթապահի խոհանոցում, ստարշինա էի, հենց պատերազմի ինը լսենք, որ արդեն ամեն ինչ վերջացած է, երկրորդը միս էին տալիս, չէ՞, այդ շեփորնեցի, իշքան է մնացել, քանի հոգի չեն ճաշել, որտեղ Ասլանյան, այդեն մեր 68-ի այդ միսը սաղ մետրերով չիրը քնացինք, ու դու չներ տեղ չկար, քնացինք ուրախությունից երան խմեցինք, այստեղ քանի որ այն ժամանակ այդ դեղին պալոստիկ է տանողը, որ վիրավորվել է, մեծ հարկանք ուներ, ենկան օրդերը չէր, ինչքան որ վիրավորվել է իր։ Մեզ ետևեցին 10 սուտկա, բայց նստանք 2 սուտկա, հետո… Ներեցին, ձեր այսպես փոքր։ Լավ, պարոն Ալբանդյան, դուք… Ես արդեն Մալեր Զեմիլյայում սկզբից մինչև վերջ, մինչև Մալեր Զեմիլյան ազատագրել եմ, ես եղել եմ, մեր բրիգադայից մնացել էր ընդամենը, պապայինի եղել էր, լսվել էին, բայց հներից բոլոր իշել էին, մնացել էին 3 հոգի, մեկը ես հայ, միատ ուկրանյացի, միատ հրուս կապիտան, այդ 3 էին սաղ մնացել, ամբողջ բրիգադայից, և երբ որ մենք ազատակը առաջ շարժվանք, արդեն, մոմենտ եղավ, որ մեր սամալյոտները կուկային բամբիտենել ունիան, մեզ բամբիտենելի։ Համ երեխա տղեղ, նոր ավարտած կոխել են սամալյոտը գնա բամբիտերա։ Եկա մեզ բամբիտերեցինք, ես պաշտեղանք, բայց այնց հետո շարուլայեցինք, առաջ գնացինք, չմորանամ ասել, որ այն ժամանակ կաշ պսիխիցկի ատակը, նիմեցի կումնից պսիխիցկի ատակը կար, որ ժողովրդին գյուղացիներին իրանք հետևից, բեզիմյանն ես ոպտեն, սախրնի կարայից չուչը մնեղթ էր, այդտեղ մեր կամանջիրները, ես այդ մոմենտին ադելնի ռոտը պետի հերոմ էի, հրաման տվեցին, որ չկրաջել մինչև ժողովուրդը կալ ասվի տրանշեին, ժողովուրդին հրսեր են հաղորդեցին, որ արետ լսպեք տրանշեը չենք սան… Հանսախոսներով, որ լսեն… Եկ անլսվան տրանշեում, մեր սկսին կրաջելու, կրաջեցին, այդպես նեմեզ լինի, տեղ ճարտեցին, պովանք առաջ։ Լա, այ ըստ ձեզ, պաստորեն ինչը օգնեց խորհրդային ժողովրդին հաղթանակ տանել, խորհրդային պետությանը։ Հաղթանակը, հաղթանակը ինչով ապահովեց, ինչ ապահովեց հաղթանակի գործում, հաղթանակի գործում շատ մեծ գործ կատարեցին պարտիզանները, շատ մեծ, ոչ մի Ստալինգրադի այդ շրջափակման ժամանակ, ոչ մի զինվորական գնացք տեղ չեր հասնի,
մինչև Ստալինգրադ հասնելը կը ոչնչացնեին պարտիզանները ճանապարհի։ Լավ, մեծ հրաշքեր։ Իսկ ցտես, էլի, ահա։ Ինչ կա։ Մեր ժողովուրդը շատ իրենց ամուսինների, երեխաների համար ձեռնոցներ, նաշիներ, ուտելիքներ, պասիլկան։ Այսինքն թիգունքը, հա, շատ օգնեց։ Մեր թիգունքը կանգնած է ժողովրդի պրոնտավիկների համար, ու ամեն ինչ չէր են շապատոր պասիլկան չստանայինք։ Հրուսական, հրուսական վերամասին, բայց Հայաստանից պասիլկա կստանայինք։ Մինի խրուշներ, ես շատ ինում, ամեն ինչ ձեռնոցներ, նասկիներ, միասական էր, այսինքն ժողովրդի ֆրոնտի համար, ամեն ինչ ֆրոնտի համար այդ լոզունգը, օրենքները չմոռանաք ստալինյան դիկտատուրան, վախ կար, վախ ինչ, վախ, եթե ես չկրվեի, ես պլեն ընկնեի, կամ ես դավաճան մի բառ ասեցի, ինչ պետություն է, մեր տունն է կացրի, հորս, մորս, եպորս, քրոջս կացրի, օրենքը դիտի, այն նման օրենքներ կողիտում ուներ։ Այսինքն չկա չարիք առանց բարիքի, եթե չլիներ այդ վախը։ Նվիր պատվությունը այն վախը միություն էր, միություն էր, մենք պարտավոր էինք այդ միության մեջ կրվել, ինչպես մեր ընկերներն ասեցին, ադրբեջանցիները մեզ հետ, վրացին մեզ հետ, թաթարը մեզ հետ, ռուսը, ուկրաինացին, գնում էինք, ասենք, լեզու բերելու, կենդանի լեզու բերելու, ուկրաինացին հաղթան դա մեր, ինքն էր վազում առաջ, որ ինքը պետք է ձեռու ոդը կապը բերե, այդպես, նվիրվածությունը, հաստատ գիտենք, որ հաղթանակը մերն է, նվիրված էինք։ Ինչով կոպվեց հաղթանակը։ Ժողովրդը նվիրված էր։ Նվիրված էր։ Ամեն ինչով։ Պետությանը, կառավարությանը, հայրենիքին։ Հայրենիքին, պետությանը, նամալով Ստալինյանը ռեժիմը շատ խիստ էր։ Ֆրոնտում պես մարդկար չկար, զառոգին ու զա Ստալինը, ուրա պիլոտ, առաջ էն էր։ Իրոք էր այդ նվիրվածությունը, թե պարզապես… Ոչ ոգնացոր։ Իրոք էր։ Ազգության մեջ տարբերություն չկար։ Ես մարդիկը կայճում բանային, հանեի կուտային ֆրոնտի համար։ Այո, այո, օղերը տրաստի։ Ինչի օղերը հանել, դնել սեղանին սի ֆրոնտի։ Մեր դիվիզիան ստացավ։ Տանկը ու տանկը կորպուսը նվիրեցին տանկ։ Ռամյանի անվան տանկային կալոնա նվիրեց։ Այո, սրբազան է, չորացան։ Մեր դիվիզիան 12-ած սամախոտ կա ստացանք, սամախոտն է Արուդյա։ 154-րդ պրոտիվո տանկովի իստրիբիտելնի դիվիզիա։ Չորեքյան նվիրեց։ Լավ, պարոնակ, մի քիչ շեղեմ հարցիս ուղղությունը, այ ասում եք նվիրվածություն հայրենիքին, հա, նվիրվածություն կառավարությանը, պետության ղեկավարին, կուզենամ, որ զուգահեռներ անցկացնեք, այսօրվա երիտասարդ սերնդի մեջ տեսնում եք այդ նվիրվածությունը, կա այդ, կամ ընդհանրապես այսօր ժողովուրդը նվիրված է իր պետությանը։ Չենք խոսում պատերազմի մասին, չտա աստացի մի պատերազմ։ Երիտասարդությունը լավն է, կրագետին։ Առաջ անկրագետները շատ էին, հիմի բոլոր կրագետին։ Խելացին։ Պայմաններն է փոխի երիտասարդությանը։ Այսինքն։ Ես վատ պայմանները։ Սոցիալական պայմանները։ Սոցիալական պայմանները։ Ամեն ինչ կախված է սոցիալական պայմաններից։ Եթե շատ լավ ապրան կհրպանան, ավելի վատ։ Ուրեմն սոցիալական պայմանները չեն թույլ։ Պայմաններն էլ է, պայմաններն է ամեն ինչ։ Ուրեմն վատ է։ Սոցիալական, աղջիկ ջան, սոցիալական պայմանների ցելնելով իմ տղայիս ասեցի, ինքը ճանաչում է, գիտե, ասի, տղա ջան, թորնիկներս ոսկի երեխաներ են, այս պայմաններին չեն դիմանա, կպճանան։ Իրոք կպճան այդ Սլաբոդկա թաղամաս, պետք հատուկ թաղամաս է։ Երեխանցը առ գնա Եվրոպա։ Բա ուր էր տամ, ո՞ր երկիր է։ Բայց չէ, որ այս երկրի համար դուք նաև ձեր այրումն եք տվել, ձեր երիտասարդությունն եք տվել։ Ասոսում է, որ մենք երջանիք սերության չարժանացանք։ Մենք արժանի ենք երջանիք սերության արժանանալու։ Այսինքն ինչ եք պատկերացնում երջանիք սերության։ Երջանիք սերությունը, աղջիկ ջան, շատ հետաքրքիր է։ Եթե թորնիկի ձերքը պապիկը կբռնի, կտանի աճի։ Ուրեմն ինչու թույլ տվեցիք, որ գնար ձեր թորնիկը, չէ՞ որ ապրում են նաև մյուսները։ Որովհետև հեռանկար չկար, աղջիկ ջան, ես մենք կյանք էինք տեսել, 4 տարի պատերազմի փոխով էինք անցել, տարբեր պետությունների ինստուկացին էինք ծանոթացել, ես զգացի, որ ստեղ
կարող է պատահի ժամանակավում մի 20 տարի, 30 տարի մնացպես, հետո նորից փոխվի, բայց այդ 20-30 տարին արդեն այդ թորիկները շարքից ելած։ Բայց տղատ հիանալի վարվետ էր, դեննական չկար, վարվետ կոյ։ Նա ստեղ է շատ լավ էր, ստեղ է շատ լավ խավել էր։ Հիսուանագերի տրական չեմ գտնոր, հայը բրի չպացակայի, հայաստանից, մեր պայմաները լավ է, ես էր դեմ։ Ամիսը մոտ 300 դոլար աշխատավարձեր մտնում մեր բնակարանը, Ֆրանսիական դպրոցներ ֆիզիկա կուտաշ։ Ուրեմն ամենայն դեպս սոցիալական պայմաններ չկան։ Իրենց հայրենիքը, այն հայրենիքը, որ նաև դուք էիք պաշտպանել։ Այո, դա հայրենիք չէ, օդարության մեջ է։ Հայրենիքը որտեղ, ոտ Հայաստանը, ոտ գտնի այդ քու, ոտ Իտալի հող։ Դա հայրենիք չէ։ Դուրս է Եվրոպան, ի՞նչ հայրենիք ես։ Ես էլ եմ այդ։ Ես ասում եմ դες։ Բոլոր ազերը հիմա այն չեն ինչով առաջ էին, բոլորը զարգացած են, մեկ-մեկ վիրավորել են, եթե դու ասում է լավ հայ ես, հայրենասեր ես, ավրի Հայաստանում չես էր եստեղ, մեծ վիրավորանք է։ Դուք համակարծիք եք։ Ես դեմ եմ, թե ուս տղասել էր անում Ռուսաստան, բայց ես միշտ դեմ եմ եղել Ռուսաստան ավրելը, միշտ դեմ եմ եղել, հիմա էլ եմ դեմ, իհարկե մահացավ տղաս, բայց ինչի եմ ապրի ինչ այր, իրեն հայրենիքում, լավ տղա, ինչպես բոլորը պես էլ մենք, մտավորականներ են ապրում, մտավոր Իսահակյանի պես մարդը, շատերն ասում են, վարպետը թողեց փախալ, ոչ, Իսահակյանը հենց բռնե բռնե 36 տվին ինքը ամեն ճանկթափում էր հային փրկելու համար։ Լավ, այ Կարնավյանը երջանիկ ծերություն այսպես գտնում է, որ չունեցած։ Այո, հրաճի ասեններն են, որ ասենք ես, ասենք թե իր համար չի ասում, կամ ես ինձ համար ընտանուր ենք ասում, ինչ տարբերություն, որ սոցիալական պայմանները շատ վատ է, ոչ թե վատ, շատ վատ է, որ ասում է վատ ծերություն, վատ ծերություն են, որ նման մարդիկ ասում է, երիտասարդ փիլիսոփան ասում է, երիտասարդ հասակում մա ծերության ժամանակ աղքատություն, հավասար են, չի կար այդպես, անտեսել, կարուշն ասեց, որ 18 տարեկան տղան, 18 տարեկան արդեն ավտոմատ էր քաղաքում, 18 տարեկան տղան հերոսի առաջի կոչում ստացավ շարքային ունան Ավետիսյան, ինչպես հրաշնացած, բայց ով է հիշում, անունն է չեն տալիս, մեզ մոռացության են տվել, թոշակներն էլ այնպեսի թոշակ չեն տալիս, ինչպես որ կարողանա զամբյուղ, զամբյուղ տանու է, ինը ստանում է, ինը ստանում է 5000 ռուբլի, ես ստանում եմ 16500 ռուբլի եւ այդ գներեք, ինչպես շատ չնչին է այդ 16000 ռուբլին, բայց այն որ ձեր կինը կամ մյուսը 5000 է ստանում, դուք որոշակի չափով ավել, սա չի խոսում պետության վերաբերմունքի մասին, որ անտեսված չեք դուք վետերանները, այլ բան է, որ պետության հնարավորությունները այս պահին, այս պարագային չկան, չմոռանաք ասել, որ 2000 վետերաններից առաջ մնացել է 250 մարդ, այդ էլ ասեմ, օրորի մենք պակասում ենք, հասակներս 80-ից բարձր, բարձր, ոնա երիտասարդը մենք էլ 80-ից մասին խոսք եղավ, ես ասեմ երջանիկ ծերության, ես այն ժամանակ որ քրդինկով աշխատել են, փող եմ հետ գցել, իրանքին գումարը վերցրեցին, չեն դա, ես ինձ հետ էի գցել, որ ավանդերի մասին է, ավանդերի մասին, այո, հասկանում եմ, հետ էի գցել, որ այսօրվա օրը ես չեմ կարող աշխատել, այդ փողը գոնե ապրիմ, գոյատևի մինչև հրաժեշտ տալը, պաստորեն եկեք հրաժեշտի չխոսենք, թեման մի քիչ ավելի այսպես մաժոր տոնայնության մեջ տեղափոխենք, մանավանդ որ մեր հեռուստատիտողը հարց է ուղել պատերազմի թողուփոհի մասին, ականատեսի վկայության հուշագրներ, հուշագրություններ ունեք, փորձել եք երբևէ տպագրության հանձնել, հարցը բոլորի դե ուղա, դուք կրում եք նկարներով, դակումենտներով, գիծ, որ նույնիս գիծը գրադարանում, այլ իրար հետ եք մաջաններ կազմել, ալբոմներ ամբողջ սովետով մեկ կազմել ենք, որ անում սովետական ժամանակաշրջանում մեզի ուղղակի վեր բարձր։
Շատ կարևոր է այստեղ խոսքը ինչ է, թե չեն հիշում ձեզ ձեր սխրանքները, այդպես չէ, մանավանդ այս արարքը, այս հուշագրությունները որպես վավերագրեր թողնելը սերունդներին, այս կերպ նաև պիտի դաստիարակվի վերաբերմունքը, սերունդների վերաբերմունքը ձեր նկատմամբ, ձեր արած գործի նկատմամբ։ Աղջիկ ջան, ախնդրեմ, Սևաստապոլի ազատագրումը դա հրաշք էր ամբողջ պատերազմի մեջ։ Սևաստապոլի պաշտպանները 42 թվականին 3 դիվիզիայով գերմանական 3 արմիայի 300 հազարանոց բանակին 6 ամիս պահին Սևաստապոլը իրանով անարիք լաց դարձավ։ Երբ ազատագրման ժամանակն էր, Ստալինները Սևեր հայկական դիվիզիոնով Նովորոսիսկի կապույտքի ձեռքից Սևաստապոլին ներկեցան։ Մեր երկու կնդին, 400-երորդ և 350 կնդին դեմելեցին 300 մետր ֆրոնտի կծով, այսպես Գորնայա լեռը, Գորնայա կառը, այսպես թիկ աղջիկ ջան, բարգած Նաստուպլենի ով է տեսել, բարգած էինք վերև պարսանում, սանտիմետր, սանտիմետր, Սապայլանը լացեց, առաջադարանքնորդ տվեց, լացեց, աշկերից հարդսունքը գտապվիր, ասինք բոլորսեքը զովինք, անարիք բան, անհնար բան, ամեն 2 մետրի վրա հրանոտներն ու գնդացիրները շարած, մեր դիմաց։ Լավ, դուք այսպես լեցուն սրտով եք պատմում ձեր անցած օրերի, ձեր վաստակած հաղթանակի մասին, իսկ հետաքրքիր է, երբ խոսք է գնում մեր անկախ պետության, անկախ բանակի մասին, ինչ վերաբերմունք ունեք, հպարտանում եք դրանով։ Շատ ենք հպարտանում։ Մեր ազգային բանակի ազատագրումը ամեն ինչ էր, ոնց որ Ստալինի պաշտպանությունն ու ազատագրումը մեր Շուշին էլ Ստալինգրադին հավասար էր, Շուշին շրջադարձ հայկական էս ազատագրական պայքարի մեջ, ուղիղ շրջադարձ էր։ Մայիսի 8-ին Շուշին ազատագրվավ։ Այո, Շուշին ազատագրվավ, հրաշք էր, Շուշին ցույց տվեց հայ ժողովրդի ոգին, մեկը 10 հոգու դեմ էր կռվում թուրքի, մեր հոգին 10 հոգու դեմ։ Այսինքն ինչքան էլ փոխվեն ժամանակները, սոցիալական պայմանները, հաղթանակը բերեց հայրենասիրությունը, նվիրվածությունը հայրենիքին, մեկը 10 դիմաց Զաքվոր 70 ամյակին Սերժնոր շնորհավորեց, սիմի հարց կարելի է պարոն մինիստր, սա խնդրեմ հայրիկ ջան, հենց այդ բարերներս էսի Շուշիի ազատագրումը, դա Ստալինգրադն էր մեր, շրջադարձը ծրեց պատերազմի մեջ, ամբողջ աշխարհը զարմացած էր, մեկը 10 դեմ էր կռվում, ասի դա ի շնորհիվ հայ ժողովրդի նվիրվածությանը հայրենիքին, այդ 100 ամյակներից հանկախություն կործրած հիմի վերականգնելու ոգիներով մղեց այդպիսի հերոսամարտի։ Այսինքն երբ գալիս է պահը, հայ ժողովուրդը կարող է համախմբվել, կարող է դրսևորել իր հաղթական կամքն ու ոգին, համաձայն եք ամենայնդեպս այս հարցում համաձայն եք։ Ավելացրեց պարոն մինիստր ներկա վիճակով, մենք պատերազմի փողից դուրս եկած մարդիկ ենք, հայրենասիրությունը կործանում է գնում, անգում է գնում, սի եթե կոպիտ չասեմ կործանում, ժամացույնն այդ հայրիկ ջան, ես սկսեմ, գեներալը Միքայել Հարությունյանն է կողքի հետ էր, սավ գեներալը ձեզ կպատասխան է հարցին, անգում էր գնում, հիմա էլ չկա հայրենասիրություն, չկա, հիմա չկա, ուրեմն ինչով Շուշին ազատագրվեց, եթե չկա հայրենասիրություն, իմ վաղտը կար, հիմա պատերազմը վերջացել է, անգում էր գնում, որտեղ նմաններին վատ են նայում, մեր կառավարությունը ներկա, այդ մասնակիցներին, այդ հիմնադիրներին, որոնք վերադարձան, վատ են նայում, աշխատավարձը, Զամբյուղ բառն են շատ գործածում, ինձ Զամբյուղ գումարացրան, գները բարձրանում, շատ Ղարաբաղցիք են, չէ կրողները, կանց մենք, ոչ Ղարաբաղցիք, իսկ Ղարաբաղը միշտ տվել է հերոսներին, միշտ հայկական պատերազմին հերոսների մեծամասնությունը Ղարաբաղցի է, այդ երեք մարշալները թույլ տվեք ասել, որ այսպես ժամանակ հարսը ազատագրեց Ղարաբաղը, Հայաստանի հայերները քիչ էին, ինչպես նաև քիչ էին խոսի հերոսները, յուրքը հայեր, լավ, ցավոք մեր ժամանակը, եթերային ժամանակը մոտենում է ավարտին, ես կուզենամ այսպես վերջին հարց ձևակերպել, այ վերջին շրջանում շատ հաջող հնչեցվում է պատերազմ բառը, այսպես մեր հարևան Ադրբեջանն է հոխորտում պատերազմը,
նոր ավելի մեծ երկրները գլոբալ պատերազմից են խոսում, խոսքս Միացյալ Նահանգներ, Ռուսաստան սառը պատերազմի կամ Միացյալ Նահանգներ Իրան, այդ պատերազմ բառը ինչ է առաջացնում ձեր մեջ եւ ինչ խոսք, ինչ խորդոր կամ ինչ խորուրդ կուղեք հերոստատիտողին, խնդրեմ։ Եթե Ադրբեջանը վերցնենք, Ադրբեջանը պատերան չի անի, չի կարող, թույլ է, հայն ավելի ուժեղ է։ Եթե Թուրքիան չեն թողնի, թույլ չեն տա Թուրքիային, քանի որ մենք թիկունքում ունենք մեծ ռուժով։ Ռուժովը ուխտայո։ Եթե հրուսը չլինի, այդ ուրիշ աշխարհ է, բայց քանի ռազմավարական մեր ընկերն է, մեր ընկերն է, մեծ ռուսը։ Նախ մոդիկ չէ։ Նա ոչ ոք ռիշը։ Իսկ ինչ մնում է Ամերիկային, այդ հերվից հերվու, այդ պարզ էլի, հասկանալի։ Ամերիկանը էլ։ Ալիևը հագա, հաջախաջիկ կրգնում է, բռնի բանի ուժով պետի ուզենա վերցրել, բան չի չի սկսում, ինչու չի սկսում այդ բանը։ Ունի, հա, ունի, լավ ռեգավարում, ոչ մի հաստանակ, ոչ մի ազատակրում չի։ Չի կարող։ Լավ, այսօրը հունիսի 22-ին ինչ կուզենաք ասել հերոստատիտողին։ Օրինակ շատ հուշեր կար վերհիշելու։ Ես մնացած մեր այդ փոքր ընկերությունը, իհարկե չկան ընկեր, իմ ընկերներն օրինակ 95%-ից ավել հողի տանել, որ հուշեր պտեցին, երկուսը միասին են կրվել է։ Իսկ այ ձեզանից հետո մնացողներին ինչ կուզենաք ասել։ Ինձ այդ հարցերի տանջողը մեզ աչքի։ Ահա, բայց մեր վիճակը լավ չէ, այսպես ինչ որ լավ է։ Սիրուն բան չէ, լի։ Ծերությունը պետք է մարդ այսպես հանդիս գնա, էլի։ Հավերժություն այսպես չի կարելի։ Դժվար մարդիկ շատ կան։ Ես լեննական շատ ժամանակ հրավարակում եմ ունեցնում, երբ որ խախսովետը չի ճանաչում։ Ուրախ մարդիկ չկան, ուրվականները։ Ուրվական հիմա մի քիչ ոնց որ տյանքը փոխվել է, լավ են հագնված, բայց սոված մարդիկ են։ Սոված են, բժշկի դեղերը դեղորայքի փոխչում են։ Տանիս են նրանց օրինակ, ծերի դեղեր են տանիս, բայց ինչ դեղեր են։ Այ ռեցեպտը մոդուս է, ռեցեպտը, այ չէ, տվել է 2000 ռուբլին Վարշավի, այն սարսը մեջանը աշտերիս համար, բայց ես անարմար զղացեցի, չէ որ ես 16,000 իշխան եմ ստանում, որպու եմ պահում, 2000 ես որ ստանում։ Լավ, ինձ նորից հուշում եմ, որ մեր ժամանակ արդեն սպառվել է, համենայն դեպս ես ինձ վրա շատ ծանր մի պարտականություն վերցնեմ, հա, ես ասեմ ձեզ, որ այնինչ արվում է եւ ինչը չի կուացնում ձեզ, դա ոչ թե վերաբերմունքի պակաս է կամ ձեր գործը չի գնահատելու արդյունք, պարզապես այս պահին, այս պարագային մեր պետությունը գիտեք ինչ վիճակում է տնտեսական եւ դա աստված որ շատ շուտով լինի այնպիսին, որ կարողանա ձեզ մարտավարել ու մարտավարի վերաբերմունք ցույց տալ։ Նաև այսպես ձեր անունից կուզենամ դիմել հերոստատիտողներին ու խնդրել նրանց ու հորդորել նրանց, որ ձեր նկատմամբ այսօրվա խաղաղ աշխարհույսները հաստակողների նկատմամբ պատշաճ պարզապես հարգանք դրսևորեն, դա լինի թե հասարակական տրանսպորտում, դա լինի թե այգում, դա լինի թե սովորական բարևելիս։ Հիշենք, որ այսօրվա խաղաղությունը նաև այս մարդկանց երիտասարդության և այրան գնով է վաստակել։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար, շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հերոստատիտողներ, և մեկ անգամ ևս կրկնեմ ժողովրդին, հիշենք, ոչ մի պատերազմ վերջին կրակությունը ոչ առը կարելի ասել, այո։ Yeah.